իմ հյուրն է քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը։ Պարոն Մեհրաբյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Հայտնի է, որ Ռոբերտ Քոչարյանը երբեք պատահական հարցազրույցներ չի տալիս, նա հարցազրույց է տալիս այն ժամանակ, երբ որ ասելիք է ունենում։ Ձեր կարծիքով ի՞նչն է նրան դրդել նման հայտարարությամբ հարցազրույցով հանդես գալ։ Կա հակասություն իր և Սերժ Սարգսյանի միջև, հարցազրույցից կարծես թե նեղացած լինեն միմյանցից։ Այնուամենայնիվ հարցազրույցում կան հենց շոշափելի կսմիթներ մի կողմից, բացի դրանից ներկայումս ինչ-որ բանավեճերը սահմանադրության բովանդակության վերաբերյալ, դա ինձ հիշեցնում են բանավեճերը ընտրական օրենսգրքի վերաբերյալ, ամեն ընտրությունից ընտրություն, այն ժամանակ, երբ որ քրեական են կանխորոշում ուրեմն ընտրությունների արդյունքները, հա, եւ ոտնահարված է քրեական օրենսգիրքը, ապա ինչ տարբերություն, թե ինչպիսի քրեական, ինչպիսի ընտրական օրենսգիրք ես ոտնահարում։ Նույնն էլ սահմանադրությունը, մեր մոտ սահմանադրությունը ցավոք սրտի ընդհանրը մի թղթի կտոր է, հա, որին նույնիսկ հարգանքով չի, իրեն թույլ է տալիս հարգանքով չվերաբերվել մեր պետական եկամուտների ուրեմն կոմիտեն, հա, ասենք մասնավորապես այս թոշակայինի հետ կապված, ասենք մենք տեսնում ենք սահմանադրությունը որպես այդպիսին չի աշխատում, եւ եթե այդպես է, ապա ինչ տարբերություն, թե ինչպիսի սահմանադրությունը չի աշխատում։ Սարգսյանը ներերուցն արդեն նշել է, որ ինքը գտնում է, ինքը կողմ է նախագահական համակարգին, իր կարծիքը հայտնել է, բայց միաժամանակ նաեւ գնում է սահմանադրական փոփոխություններ, ի՞նչն է պատճառը, որ նա համաձայն է, որպեսզի անցնեն խորհրդարանական համակարգի կառավարման, որովհետև պատճառն այն է, որ մեր մոտ ուրեմն ոչ թե նախագահական համակարգ է կամ խորհրդարանական համակարգ է, այլ մեր մոտ կոռումպացված օլիգարխիկ համակարգ է, որը խնդիր ունի իր շարունակականությունն ապահովելու, հա, և քայլերն անում է ելնելով միմիայն այդ կոռուպցիոն օլիգարխիկ տրամաբանությունից ելնելով, և ոչ ավելին, ցավոք սրտի հենց այդ ծիրում է գործում նաև ներկայիս ուրեմն պարլամենտական ընդդիմությունը, և այստեղ որևէ նոր բան չկա։ Իսկ ինչ վերաբերում է Քոչարյանի գնահատականներին, ապա այս համակարգի ուրեմն կարկառուն հիմնադիրներից մեկը, երբ որ արդեն սկսում է նման դատողություններ անել, մի մարդ, որի տասնամյա ուրեմն կառավարման արդյունքում հենց արդյունքը բերեց մարտի 1-ին, ապա մեծ հաշվով ավելի արժեքավոր կլինեն ոչ թե նրա գնահատականները սահմանադրության վերաբերյալ, այլ նրա ցուցմունքները մարտի 1-ի վերաբերյալ։ Պարզ է։ Կառավարությունը արդեն ժամանակ չի մնում, ստիպված է կազմը ամբողջությամբ հրապարակել, իսկ դաշնակցությունը դեռ շարունակում է ասել, որ պատրաստ է իր վրա պատասխանատվություն վերցնել, եթե 7 կետերը կատարեն։ Ինչպես է գնահատում այս փաստը, և ինչ է կարծում հանրապետականը, դաշնակցությանը կտա պորտֆելներ, թե ոչ։ Դա որևէ մեկին չի հետ հետաքրքրում այդ հարցը, բացի մի քանի, ասենք, դաշնակցականներից կամ մարդկանցից, ովքեր կապված են այդ մի քանի հոգու հետ, դա որովհետև ըստ էության հանրության համար դրանից, ինչպես ասում են, ոչ տաք, ոչ սառ, ինչ կլինի, ինչ չի լինի, ինչ ուզում է փողը։ Այն է, որ օրինակ երկիր կուսակցության նախարարները իրենց կուսակցությունը թողեցին և գերադասեցին աթոռները, հիմա դաշնակցությունն է աթոռներ ուզում, ընդհանրապես ինչ է տեղի ունենում քաղաքական դաշտում, այս գործընթացից հետո արդեն հնարավոր կլինի տարբերակել, թե որն է իրական ընդդիմությունը, իսկ որը ոչ։ Դե գիտեք, փաստորեն մենք, ես ասացի, որ մեր թե ուրեմն պետական համակարգի թե այն մասը, որը կոչվում է իշխանություն, թե այն մասը, որը կոչվում է ընդդիմություն, նրանք գործում են նույն հարթության վրա, նույն արժեքային համակարգում, և այդ պայքարն էլ եթե կա նրանց մեջ, ապա այդ պայքարը միմիայն աթոռների համար է, միմիայն ինչ-որ լծակներին իրենց մասնաբաժինն ունենալու համար է, կամ այդ մասնաբաժինը պահպանելու կամ ավելացնելու համար է, բայց ոչ ավելին, այսինքն սա մի պայքար է, որը կարելի է կոչել ամեն կերպ բացի քաղաքականից, այստեղ քաղաքականություն չկա և չի էլ կարող լինել։ Պարզ է, շնորհակալություն պարոն Մեհրաբյան մեր հարցերին պատասխանելու համար։